ոչ մեկ նշանակություն չունի իշխանությունը քաղաքական է, թե հոգևոր, եթե աշխարհի հոգին ունի, ուրեմն նա խաչած է եւ այսօր էլ գխաչե Հիսուս Քրիստոսը։ Աստծո կամքով գշարունակենք առաքելական թուղթերու սերդողությունը, ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, Հիսուս Քրիստոս Աստուծո սիրո հայտնությունն է։ Բարի լույս ձեզ, սիրելի ունգընթիրներ, Աստուծո նախախնամոմ կամքով եւ օրհնությամբ այսօր գսկսինք Մոսես Արաքյալի առաջին նամակը ուղված Կորինթացիներու եկեղեցին։ Մեզի հայտնի են երկու նամակներ միայն, մենք չենք գիտեր, թե արդյոք միայն այս երկու նամակն են, որ մեզի հասած են, եղած են արդյոք ուրիշ նամակներ, որոնք չեն մտած ավետարանի մեջ, մեզի հայտնի չեն։ Միայն գրնանք ափսոսալ, եթե մեզ չեն հասած ամբողջությամբ, քանի որ մեգական կանցեր են Մոսես Արաքյալի նամակները ուղված եկեղեցիներուն եւ անհատներուն։ Երբ նամակը գրե Հրոմի եկեղեցվով, բոլորովին այլ էր, քանի որ ինքը չէր եղած այնտեղ եւ գպապակեր ըլալ, հետեւաբար նամակը գրեր հիմնականի մեջ անծանոթ միջավայրի մարդոց, իսկ Կորինթոսի բարական այլ է։ Եկեղեցին այնտեղ ինքը հաստատած էր իր չանքերով, անալ հետանոսության մեջ։ Եթե Հրոմի եկեղեցվո աստվածապանական ոճով գքրեր, այստեղ այլ է պատկերը, քանի որ ուղերձքներ է, որ գհղե քրիստոնեական գյանքը ճիշտ կազմագերբելու վերապերյալ։ Բոլոր նամակները կարևոր են մեզի համար, քանի որ Արաքյալը շատ սերիկ ունի բոլորիս։ Մոսես Արաքյալի սկզբունքը նույնն է բոլոր նամակներու մեջ՝ բացադրել բոլոր քրիստոնյաներուն, թե ինչպես ինքը կհասկնա իր առաքելությունը, ոչ հրեա ժողովրդի մեջ, քարոզության համար։ Նամակներու մեջ հիմնականին գլխավոր շեշտը գտնե մեկ գաղափարի վրա, որում մասին գրած է հրոմայցներուն ուղված նամակի մեջ, թե ավետարանը Աստուծո զորությունն է ի փրկություն բոլոր հավատացյալներուն, նախ հրյաներուն, ապա ոչ հրյաներուն։ Հրյաներու եւ ոչ հրյաներու հարաբերության այս հարցը կարևոր նշանակություն ուներ առաջին քրիստոնյաներու համար։ Արաքյալի նպատակն է մարդկությունը հասցնել, կամ մարդկությանը կարևոր միտքը, որ Քրիստոսի ավետարանը ուղված է բոլոր մարդոց առանց բացառության, եւ նաեւ որ Աստված գբրգե իրեն հավատացող ամեն մարդու, ով որ լանա։ Արաքելական երկրորդ ճամփորդության ժամանակ Մոսես Արաքյալը մոտ 1.5 անցուց Հունաստանի Կորինթոս քաղաքի մեջ, այն եկեղեցական համայնքը, որ Արաքյալը հաստատեց Կորինթոսի մեջ, հիմնականի մեջ կազմված էր համեստ միջավայրի պատկանող նախկին հետանոսները։ Այդ ժամանակ Կորինթոսը գտնվեր պարգավաճ վիճակի մեջ իր երկու նավահանգիստներու շնորհիվ։ Քաղաքի մեջ բավական աշխույժ էր վաճառականությունը, մշակութային գյանքը, ակտիվ գործունեություն գծավալվեր փիլիսոպայական եւ գրոնական հոսանքներով։ Այս ամենուն հետ միասին մեծապես տարածված էր ամբարոյականությունը։ Նորաստեղծ քրիստոնեական համայնքը ենթակա էր ամեն տեսակ աստեցություններու եւ փորձություններու, նման անմխիտար վիճակը չէր գրնար մխիտարություն, չբայց անմխիտարություն Մոսես Արաքյալին։ Կորինթոսեն մեկնելը հետո Արաքյալը մտահոգիչ լուրեր ստացած է այնտեղեն, եւ հավանաբար այդ լուրերը պատճառ եղած են, որ Արաքյալը գրած է իր նամակները Կորինթոսի եկեղեցիներու։ Արաքյալի բնավորությանը մենք արդեն ծանոթացանք նախորդ նամակներեն, որ իր ողջույնի մեջ
միտք մգսե եւ հետո նամակի փոխանցագության մեջ գանտրատարնա իրսած միտքին։ Այս նամակի մեջ գհիշարագե մեկ այլ անունը՝ Սոստենոս, որը նույնպես գողջունե Գորինթոսի եկեղեցվո մեջ, եւ հավանաբար Սոստենոսն ալ Բոսի քրակիրն էր, Եպեսոսի մեջ ուր գտնվեր ինքը։ Գորինթոսի եկեղեցին կանվանե Հիսուս Քրիստոսի նվիրվածներ եւ Սուրբ լալու գոչվածներ, որոնք ամենտեղ գբաշտեն Հիսուս Քրիստոսի անունը։ Դեսեք, թե ինչ բարդավորեցնող բարերով գսկսի նամակի ուղերձը։ Գորինտացիներուն ուղված իր առաջին նամակի մեջ, որը այսօր գսկսին, Բողոսը ողջունե կամ ողջույնի եւ երախտագիտության խոսքեր հղել է հետո, գահաղորդե իր եղբայրներուն այնտեղ, որ հաղթահարեն իրենց մեջ դեղի ունեցող բաժանումները եւ հատկապես համայնքեն դուրս շբրդեն ամպարոյականությունը։ Իրենց վեճերն ու արհամացայնությունները հետանոսներու դատարաններու առջև թող չհանեն։ Նաև մի քանի որոշակի հրանքներ գուդան օրաթարց քրիստոնյաներուն, թե ինչպես պետք է վարվին իրենց մտերիմներու հետ։ Գորինտացիներու նամակը եւս իր մեջ կներարե շատ կարևոր հարցեր, որոնք ձանրացած են նաև մեր առջև այսօր։ Այո, մեր, որ առաջին քրիստոնյաները կհամարվինք միայն թվականով։ Դեսեք, թե ինչ կարևոր հարց հարաճ կաշած է առաքյալը համայնքը գրտելու համար։ Մեկ ամուսնության հարցը, երկրորդ գուրքերուն զոհ մատուցելու միսը ուդելու հարցը եւ առհասարակ հետանոսության նկատմամբ շիդակ դիրքորոշում ունենալու հարցը, երրորդ քրիստոնեական հավաքույտներուն եւ դիրոջ ընտրիկին վերաբերող հարցը, չորրորդ Սուրբ Հոգի շնորներուն վերաբերող հարցը, հինգերորդ մերելներու հարության հարց եւ այլ շատ կենցաղային հարցեր, որոնց մեջ դգարացած էր համայնքը։ Սիրեիներ, Բողոս Արաքյալը այս բոլոր հարցերու լուծումներու մասին խոսելով ամենևին չի կամենար մարդոց աչքին բարոյակետ երևիլ։ Նա ուղղակի ցույց կտա, որ Քրիստոսի հանդեպ հավատարմությունը եւ միմյանց նկատմամբ եղբայրական սերը թույլ է եւ գուդա այս հարցերուն լուծումը։ Մեկը, որ Քրիստոսի հանդեպ ունի անսխալ հավատարմություն, գունենա նաև սեր իր նմանի նկատմամբ։ Այս բարակային բոլոր հարցերը ըլլան գենցաղային, թե հոգևոր, թե քաղաքական լուծում կստանան նույն հարտության վրա, որուն հիմքը խոնարհությունն է Աստուծո խոսքի նկատմամբ եւ անդեսումն է սեպագան եսին։ Ինչու Բողոս Արաքյալը հաջողեցավ առանցին լալով հանդերց հերավար գարավարել նորաստեղծ քրիստոնեական համայնքները։ Բարձ մեկ պատճառով, ամեն ինչեն վեր տասելով Քրիստոսի անունը եւ մշտապես ինքնինքը Քրիստոսի ծառա անվանելով։ Չնայած որ իր գոչումը ոչինչով նվաստ չէր արաքյալներու մույս արաքյալներու գոչումեն։ Այստեղ գրնանք զուգահեռներ դանել մեր օքեվոր օրվա հոգևոր առաջնորդներուն անվան արչև դրվող դիդղոսներուն հետ, որ Բողոս Արաքյալի վես մեգը, որ աստուծմե ընդրված էր, ինքզինքը Քրիստոսի ծառա կամբան էր, իսկ մեր առաջնորդներուն միայն անունը ու դիդղոսները մեկ ամբողջ նախատասություն մգգազմե։ Այս դիդղոսները գխանքարեն միայն անվան դիրոչը, որդև ասոնք նույնպես պարկի ծգտման թրսևորումներ են դագգից։ Անոր համար ալ Արաքյալը նամագով գգարողանա երգրե երգիր աստուծո խոսկը լսելի տարցնել, իսկ ներգա ժամանագին
իրենց գենտանի խոսքով համայնք մեջ են գրնար ձևավորել։ Բողոսը մինչ Քրիստոսին ճանչնալը գհալաձեր անոր, իսկ երբ ճանչցավ անոր, ողջ աշխարով մեկ քարոզեց ինք, եթե Աստված չհայտնե, թո գամ թե որքան գսիրե մարդը, մարդը ինքնուրույն չի գրնար հասկնալ իր գիտությամբ։ Բողոս Արաքյալի խոնարհությունը իր դարձեն հետո եղավ իր հաղթանակներուն պատճառը։ Խոնար մարդու հոգին, որ ընդունած է Սուրբ Հոգին, երբեք առաջնորդություն աթոռ չի փնտրեր, եւ ոչ ալ առաջնահերթություն։ Իսկ հբարդ հոգին, նույնիսկ դրախտի մեջ գրնա դժգոհը լալ, թե ինչու ինքը առաջին տեղը կանգնած չէ։ Մենք կտեսնենք, թե որքան ծանր է Արաքյալի ծառայությունը։ Նախ դարաձաշրջանի մեծության արումով, երկրորդալ իրեն բաժին ինգած հետանոսներու քարոզության պատճառով։ Հեշտ է հավատացյալներու մեջ քարոզել, իսկ ինչ հմդություն, զորավոր հավատ եւ խոնարհություն պետք է հետանոսներուն քարոզելու։ Իր այս թուղթով ուղերձ եւ ողջույն կհղե Կորինթոսի հավատացյալներուն, հիշեցնելով անոնց, որ իրենք կանչված են Սուրբ լալու եւ նվիրված մնալու Հիսուս Քրիստոսին, որ բոլորին դերն է։ Վերը նշեցինք, որ Արաքյալին լուր հասած էր Կորինթոսի եկեղեցու մասին, թե անոնց մեջ բաժանումները սկսած են։ Արաքյալի մտահոգությունը մեծ է այն առումով, որ այդ եկեղեցին զուրկ չեր քիդուտենեն, ընդհակառակը հարուստ էր Աստծո խոսքի քիդությամբ եւ Աստծո վկայությունը հաստատ էր անոնց մեջ։ Ինչ պատճառով գրնալ անոնց մեջ բաժանումներ տեղի ունենար։ Ինչու Աստծո խոսքը բաժնվեցավ եւ արոնք այլևս միապան չէին եւ հագարագություններ հարաճացան։ Բաժանման պատճառները նույնն են, ինչ որ այն մեր օրերուն եկեղեցին բաժնված է տարատեսակ անուններու եւ ուսմունքներու եւ ամեն մեկը ինքզինքի եկեղեցի կհամարի։ Կորինթոսի եկեղեցին ալ բաժնված էր մարդկային հարստության պատճառով։ Ամեն ոք կգամենար առաջինը ըլլալ եւ իր անունով հետեւորդներ ունենալ։ Քոնե Կորինթոսի այս օրինակը մեզի հասկնալի է այնքանով, որ մենք մեր աչքի առջև ունենք բազում օրինակներ։ Արաքյալը կարևոր հարցով գտիմի անոնց ասելով. «Միթե Բողոսը խաչվեցավ ցեզ համար, կամ միթե Բողոսի անունով մգրդվեցաք»։ Գնշեն այև Աբոսի անունը, որուն եթե հիշեք, մենք ճանոթացանք Քորց Արաքելոց գրքեն, եղած է նաև Գեպասյան եւ Քրիստոսյան գրոնական շարժումներ, որոնք չէին միապանված եւ այդ պատճառով ալ բաժնված էր համայնքը։ Այս հարցը բոլոր ժամանակներու համար թարմ հարց է, քանի որ սեպագան անձը քերա քնահատելով գմորնան, թե որու անունով հաստատված է եկեղեցին, ով հիմնած է եկեղեցին, որու արյունը տապված է խաչի վրա, որպեսի եկեղեցին հաստատվի։ Բոլոր ժամանակներուն եկեղեցին ունեցած է այս խնդիրը հբարդության պատճառով։ Մենք այսօր երկու կաթողիկոսներ ունենք նմանադիպ պատճառի հետևանք է։ Նամագի փոխանցագուտենեն հասկնալի է, որ Բողոսը չէ մգրդած ընդհանրապես կամ շատ քիչ մգրդած է, քանի որ անոր առաքելությունը քարոզության մեջ է, ոչ թե ձեսերու։ Այս հարցն ալ այսօր մեր մեջ լավ վիճակի մեջ չէ, սկսանք խոսիլ նորեն։ Ձեսերու արադության պատճառով շատ աջախ գբագասի քարոզությունը, որը ավելի կարևոր է, քան փունգես ձեսը։ Օրինակ, եթե ընտական գմգրդվի առանց համապատասխան քարոզության եւ դեղյակ չէ, թե որու անունով մգրդվեցավ, թե ինչ կթավանի։ Այստեղ որն է կարևորը։ Միթե միայն մգրդվիլը
որբես բարդագանություն։ Անոր համար ալ արաքյալ գսե, չեմ հիշեր, թե ես որու մգրտած եմ։ Ստեպանոսի ընդանիքեմ պացի։ Արաքյալը հանց ընգարն է, որ Քրիստոս ինք կանչած է ոչ թե մգրդության, այլ ավետարանելու համար։ Նույնիսկ ավետարանի քարոզությունն ալ պետք չէ, որ խոսքերու ջարդարությամբ լա մարդոց ականջները շոյելու համար։ Եթե անգեղծ լինենք, կան հավատացյալներ, որոնք կսիրեն այսպիսի ջարդարախոս քարոզիչներ, որոնք Աստուծո խոսքի աջ բարարությամբ սպահված են, որպեսի մեծ բազմություն հավաքեն և ոչ թե հոգիներ բրկեն։ Արաքյալը գսե, կարելի չէ շեշտը տնել խոսքի ջարդարության վրա, այլ զայն ապրիլ և ճիշտ մատուցելու վրա, որպեսի չլատե Քրիստոսի խաչի քարոզությունը ունայն դառնա մարդոց սրդի համար։ Որովհետև գորստյան մատնվածներ կան, որոնք խաչի քարոզությունը հիմարություն կհամարեն, իսկ մենք, որ բրկություն կդածենք Քրիստոսով, խաչի քարոզությունը Աստուծո զորությունն է։ Մենք հիմք պետք է ունենանք Աստուծո այն խոսքը, որ գսե Եսայի մարգարեի միջոցով. «Բիդի գործանեմ իմ Աստուններու իմաստությունը և հանճարներու մտածումները պիտի արհամարհեմ» Եսայի 29:14։ Անոր համար Աստված հիմարացուց աշխարհի իմաստությունը գսե, քանի որ իմաստություն ունենալով հանդերձ չջանչցանց Աստված և Աստուծո իմաստությունը։ Իսկ Աստուծո հաջելի եղավ բրգել իրեն հավատացողներուն այդ քարոզության հիմարությամբ, որ այդպես ալ կամ այդպես գտվար շատ մը անհավատներու։ Արաքյալը գդեացնե գորինտացիներուն, որ հրյաները անվերջ նշան գահայցեն Աստուծո հավատելու համար, իսկ հետանոսները իմաստություն կփնտրեն։ Արաքյալը կքարոզե հավատացյալներուն խաչված Քրիստոսի մասին, որը կայտակություն էր հրյաներու համար և հիմարություն հետանոսներու համար։ Բայց կան նաև գանչվածներ և հրյաներեն, և հետանոսներեն, որոնց համար Քրիստոսը Աստուծո զորությունն ու իմաստությունն է։ Բազմաստվածության գրոնի հետևորդները չեն կարող ընկալել, որ Քրիստոս Աստված անհատականություն է և այդ անհատականության Աստվածը գրնախ խաչվիլ։ Նույնիսկ հրյաները անոր չեին հավատար, ըստ այն խոսքի, որ նզովյալ է այն մարդը, որ գաղված է խաչեն։ Այդ պատճառով ալ Աստուծո հիմարը ավելի իմաստուն է, քան մարդկային իմաստությունը։ Նույնպես Աստուծո դգարը ավելի հզոր է, քան մարդկային զորություն։ Ինչու այս խոսքերը գգրե քրիստոնյական եկեղեցվով, որովհետև առոնց մեջ բաժանումները սկսած էին հպարտության պատճառով։ Ուստի Արաքյալը կպաստե, որ Աստուծո հիմարը ավելի իմաստուն է, որբեսի իրենք զինքնին պամմը գարձողները, որ հասկնան Աստծո առջև հպարտ մարդը զազրելի է, քանի որ Աստված ընդրեց այս աշխարհի հիմարները, որբեսի ամեցնե իմաստունները, ընդրեց դգարները, որբեսի ամեցնան իրենք զորեղ գարձողները, այս բոլորը անոր համար հրավ Աստված, որբեսի ոչ մեկ մարդկային էակ չբարձենա Աստուծո առջև։ Քրիստոսն է Աստուծմե եկած իմաստությունը, զորությունը, արդարությունը և սրբությունը։ Հիսուս Քրիստոս Աստուծո սիրո հայտնությունն է։ Եթե մեկը կամենա բարձենալ, թող բարձենա դիրոչմով գսե։ Իհարկե, երբ այս դողերը գգարտային Բողոսյաններ ու Աբողոսյանները,
Գեպասիաններն ու Քրիստոսյանները անշուշտ է անդրադարձ պետք էր ունենային, քանի որ ասոնք արտնության գոչեր են ուղված Պողոսեն։ Հետանոցները գահամարեին, որ խաչը մահվան անբադիվ մեկ գործիք մնե, որուն հավատալը անհետեցություն է, իսկ Պողոսի քարոզության թեման Քրիստոսի խաչն ու հարությունն էր։ Ինչպես գրնային Կորինթոսի եկեղեցու մեջ այլ բան մտածել եւ բարակտում հարաճացնել հավատացյալ հոդի մեջ, որը մեջ չէր եւ հատկապես որ գտնվեր հետանոսներու մեջ։ Բնականաբար միջավայրի աստեցությունը մեծ կրնար լալ նորաստեղծ համայնքներու վրա, քանի որ իրենց աչքի առջև հրյաները մեշտաբես կերպնական նշան մգպնդրեն հավատալու համար, իսկ հույները գցկտին փիլիսոփայության եւ իմաստության։ Երկու ուժերու մեջ Պողոսը կարոզե խաչյալ Քրիստոսը եւ կհամոզե, որ նա Աստուծո զորությունն է։ Սա վիճաբանություններու մեծ տաշտ մեկպանար հրյաներու եւ հետանոս հույներու արչեւ, քանի որ անոնք կգարձեին, որ Քրիստոս անզորության պատճառով խաչվեցավ եւ մերավ խաչի վրա։ Գուցե հրյաները գամեն գգամենային այնպիսի մեսիա, որ մեծ ցանկացած ժամանակ կրնային երկնային նշան հայցը, բայց Քրիստոս երկնային նշան ցույց չդավ, երբ ժամանակը հասավ դվավ եւ ոչ թե իրենց կմահաջույքը, մնացած բոլոր հրաշքները դեր Հիսուս կգործեր, երբ կարիքը գար, բայց ոչ երբեք, երբ բարիսեցիները կմահանջեին։ Բայց այս բոլորը հասկնալու համար պետք էր, որ հրյաներնալ, հետանոսներնալ Պողոս Արաքյալի խոնարհութենեն ունենային, որբեսի Աստված երևար նաև իրենց, այն բանի համարալ գահանդիմանե Կորինթոսի եկեղեցին, որ անոնք վերցնելով Աստուծո արդարությունը, իմաստություն եւ զորությունը կգործածեն մարդկային նկատառումներով եւ բաժանումներ կհարաճացնեն դարձյալ մարդկային հպարտությունը մեջտեղ բերելով, մոռնալով Աստվածայինի մասին։ Արաքյալը եւս մեկ կարեւոր սկզբունք ունի, որ անգախ նամակի փոխանցագութենեն խաղաղություն եւ շնոր գմախտե այն համայնքին, որուն ուղված է նամակ։ Առաջին գլխեն մեր վերցնելիք 10-ը այն էր, որ եկեղեցին չի գրնար բաժնվել կամ բաժնել հոգևորականներու միջև եւ իրենց անունով։ Եկեք դա թարմարնենք։ Այս բաժանումներու պատճառով գրնան բաժնվել հավատացյալ համայնքը, որովհետև եկեղեցին ունի մեկ ու միակ գլուխ,
որտեղ Հիսուս Քրիստոսն է։ Արաքյալը երբ կհիշադակե այդ անունները, որոնց մեջ կա նաև իր անունը, ամենևին չի հրճվիրանգե, որ իր անունով կա գրոնական ինչ-որ խմբավորումը, որը իր մեջ բացի ոչ ոքի չընդունիր։ Նույնիսկ գվերապերի միևնույն ցևով գեպասյաններուն, որոնք Պետրոս Արաքյալեն բացի ուրիշ մեկու խոսքը չէին ընդուներ։ Աբոսին գիտենք արդեն, որ սորվեցավ քարոզել բրիսկիղայեն և ագյուղասեն։ Աբոսի հետևորդները չեն ուզեր նախորդ երգուքը լսել, իսկ ովքեր են քրիստոսյանները։ Գամ Պետրոս Արաքյալը խորհրդանիշ հապարգսե այս անունը և գամալ քրիստոսյանները այն խմբավորումն է, որը քրիստոսեն բացի չընդունիր ոչ մեկ արաքյալի խոսք։ Եթե մենք նայինք մեր եկեղեցիներուն, մեր հավատացյալներն ալ բաժնված են ըստ կահանաներու համագրանքին։ Սա գհարաչանա հավատքի դգարութենեն և Աստուծո խոսքի երերուն գիտելիքներն։ Տեսակ սիրեիներ, թե միայն առաջին գլուխը ինչքան բան սորվեցուց մեզի, որը մենք նույնիսկ սխալ չէինք համարեր։ Բայց Պողոս Արաքյալը գսիրել Կորինթոսի այդ համայնքը, որուն ստեղծման գործին մեջ ինքը մեծ չանք ուներ, և ինչպես վերև նշեցինք, ինքը այնտեղ 1.5 տարի ապրած էր անոնց հետ Կորինթոսի մեջ։ Սիրեիներ, մենք խոսեցանք այդ մասին, որ Կորինթոսը փիլիսոպայության, իմաստասիրության, դպրոցներու քաղաք էր։ Եվ այդ քաղաքի մեջ դժվար էր որևէ մեկուն ինչ-որ նոր քաղապարներով զարմացնել։ Անոր համար է, որ Արաքյալը գրե, որ ինքը ջարդար խոսքերու քարոզի չէ, և անոր խոսելու ոճը աչքի չինար խոսքի քերազանցությամբ, այլ Արաքյալի նպատակ եղած է մարդոց մեջ տեսնել Հիսուս Քրիստոսը միայն և ուրիշ ոչինչ։ Թե ինչ դգարություն ունեցած է Պողոս Արաքյալը, բարձ գրված չէ մեզի, բայց ինքը գխոսի իր դգարության մասին, որ այդ դգարությամբ քարոզած է հատկապես խաչյալ ու հարուցյալ Քրիստոսը, ինչը անհասկանալի եղած է դեղվույն հետանոսներու համար, որոնք խճճված էին աստվածներու լայն տեսակներով։ Իր դգարությամբ հանդերձ Պողոս Արաքյալը չէ վախծած ոչ մեկ իշխանութենեն և որևէ հալածողեն, բայց գսե, որ վախով և թողով եղավ Աստուծո խոսքի հանդեպ։ Սիրեիներս, մեծ է տարբերությունը բարձ մարդու, որը զաստված կճանչնա Սուրբ Հոգիով, և այն մարդուն միջև, որը զաստված կճանչնա բնությամբ և չէ տեսած Սուրբ Հոգի շնորն ու քաղցրությունը։ Ով զաստված կճանչնա Սուրբ Հոգիով, ինչպես Պողոս Արաքյալը, անոր սիրտը գայրի Աստուծո սիրով գիշեր ու ցերեկ, և անոր հոգին այլևս չի կապվիր աշխարհի հետ։ Իսկ այն սիրտը, որը չէ զգացած Սուրբ Հոգի քաղցրությունը, նա ամեն ինչով կապված է աշխարհին, հարստությանը, պարքին, թե պետք գիտե, որ Աստված կա։ Պողոս Արաքյալը Սուրբ Հոգիով կճանչնար Աստված, և գիշեր ցերեկ չէր թաթրեր քարոզել և պատմել Քրիստոսի խաչելությունն ու հարությունը։ Պողոսը չէր կամենար, որ մարդոց հավատքը հիմնված լա մարդկային իմաստության վրա, այլ Աստուծո զորության, որովհետև հավատքի ընդունման գերբարը դարբեր է նաև մեր օրերուն։ Մեկ մասը գահավադան սկացմունքային ֆոնի վրա, մեկ մասը գահավադա հրաշքներու միջոցով, սա ոչ թե վատ է, այլ սկացմունքները գուքան գերտան, գամ հրաշքներ միշտ չէ, որ գպատահին, հետևաբար այսպիսի հավատքը գերևա ժամանակի ընթացքին։
Աստուծո խոսքի զորությունը պետք է լա մարդու հավատքի հիմքը, այսպիսի սկացմունքային հավատքը, ընդունված էր հետանոսներու շրջանակներու մեջ, իսկ առաքյալը Աստուծո իմաստությունը կկարոզե այն հոգեբես կատարյալ մարդոց, որոնք պատրաստ են ընդունելու այդ իմաստությունը։ Այդ իմաստությունը աշխարհին չէ, եւ անոր համար ծածկված է մարդոց մեջ, որովհետեւ չգամեցան ճանչնալ Աստուծո իմաստությունը։ Իսկ առանց Աստուծո իմաստությունը ճանչնալու, առանց քայլերը զանոն դարին մարդու որդի խաչելությանը։ Առաքյալը գսե, այս աշխարհի իշխաններեն ոչ մեկը չճանչեցավ Աստուծո իմաստությունը, որովհետև եթե ճանչեցած լար արդարի բարքի դիրոջը չէին խաչեր։ Որու ուղված էր առաքյալի այս խոսքերը։ Առաքյալը չի բարձապաներ, թե իրականության մեջ ով խաչեց բարքին դիրոջը։ Հարց կհարաչարա, թե իսկապես ով խաչեց Քրիստոսը։ Հարցը հետաքրքիր է նաև մեր օրերուն։ Բոնդացի Բիղադոսը դվավ հրամանը, պայչե որ ցերքերը լված այդ գործեն։ Քահանայաբետները խաչեցին, որոնք ամբողջին սորվեցին աղաղակել խաչահանե, խաչահանե, չէ՞ որ իրենց ցերկով չխաչվեցա։ Հրոմեական զինվորները խաչեցին, չէ՞ որ անոնք միայն հրաման կգադարեն։ Խաժամոջ ամբողջը խաչահանեց Քրիստոսը, բայց չէ՞ որ անոնք նախորդ օրը գկորային օֆսաննա պարցիալ Աստուծո որդի։ Որու վրա է այդ պատասխանատվությունը։ Ոս առաքյալը չի լուսապաներ կոնկրետ մարդոց անուններ, սիրեիներ, բայց երբ աստվածաշունչի լուսավոր ճարակայքները գինան տարերու պատմության վրա, մենք կհասկնանք, որ Քրիստոսին խաչեցին այն մարդիկ, որոնք աշխարհի հոգին ընդունած էին եւ ոչ թե Աստուծո։ Այսօրալ աշխարհը իր հոգիով գխաչե Քրիստոսը, քանի որ չընդունեց այն հոգին, որը Աստուծմե է, եւ չընդունեց նաեւ Աստուծո իմաստությունը։ Ոչ մեկ նշանակություն չունի իշխանությունը քաղաքական է թե հոգեվոր, եթե աշխարհի հոգի ունի, ուրեմն նա խաչած է եւ այսօրալ գխաչե Քրիստոսը։ Ինչ կմտածենք մենք։ Կարևոր չէ գտնել մեղավորը, թե ով խաչեց։ Կարևոր է, թե այս ամենը իմանալի հետո, ինչ է մեր դիրքորոշումը Աստուծո հոգին մաքուր պահելու հարցով։ Կամ նշվածներեն, որ մեկ խումբի մեջ ենք մենք այսօր՝ Բիղադոսի, Քահանայաբեդի, ամբոխի, զինվորի, թե Մարիամ Աստվածածնի, որը ցավեն ուշադապվեր խաչի մոտ։ Միշտ էր Աստված իր սիրելիներու համար երբեք չծածկեց իր խորհրդավոր թակուն իմաստությունը, քանի որ առաջին տարու քրիստոնյաները եւ առաքյալները միշտաբես կսպասեին դիրոջ քալստիանը, քանի որ վստահ էին, որ Աստված իրենց համար պատրաստած է այն, ինչ ուրիշները չտեսան ու չլսեցին։ Ոչ ոք չի գիտեր Աստուծո խորհուրդները, եթե ոչ Աստուծո հոգին։ Առաքյալը մարդոց կբացատրի մարդոց մեջ եղած տարբերությունը, որը շատ հաջող մենք նույնիսկ չենք տարբերեր։ Մարդը գրնա ապրիլ եւ ընդունիլ աշխարհի հոգին եւ ապրիլ աշխարհի մեջ, բայց այսպիսի մարդը չի գրնար քննել այն մարդուն, որ Թարցիալ Գաբրի աշխարի մեջ, բայց ընդունած է Աստուծո հոգին։ Աստուծո հոգին առած մարդը գրնա քննել աշխարի հոգին առանց աշխարի մեջ ապրող մարդուն գործերը։ Առաքյալը Աստուծո հոգին ընդունած էր եւ անոր համար գուսուցաներ հոգիի վարտաբեդությամբ, եւ հոգեոր բաները
հոգևոր խոսքերով կբացատրեր։ Մենք շատ կնկատենք, որ ոչ հոգևոր մարդը Աստուծո հոգիեն եկած ճշմարտությունները չընդունիր, որովհետև դա իրեն համար հիմարություն է։ Իսկ հոգևոր մարդը կքննե ամեն ինչ, և ինքը ոչ ոք չի քննվիր, այն բարձ պատճառով, որ հոգևոր մարդը գիտե իր խոսքը ասելու ժամանակը, իմաստը, օգուտը, և գիտե նաև իր լրելու և խոսելու ժամանակը։ Այսինքն, ինչպես Պողոսը գսե, երգյուղ ունի Աստուծո խոսքի հանդեպ, որը կքարոզե, իսկ աշխարհի հոգի նստած մարդը ուշադիր չէ իր խոսքի նշանակության վրա։ Պողոս Առաքյալը ոչ թե իր արդակին հմայիչ տեսքով կամ հրեդորական ջարերով դարձավ լսելի համայն աշխարհին, այլ իր չափավոր ու իմաստալից մտքերով, որը կբխեր Սուրբ Հոգիի շնորհիվ։ Մենք իմացանք, որ Կորինթոսի մեջ բավական հարցեր, լուրջ հարցեր ձգած էին Պողոս Առաքյալի բացակայության ժամանակ, և այդ լուրերը այժմ հասած են Պողոսին, և նա իր խոսքի մեջ կհիշեցնե Կորինթացիներուն, որ երբ իրենց մոտ էր, իրենց հետ կխոսեր, ոչ թե որպես հոգևոր մարդիկ, այլ որպես մարմնավորներ, ավելի հստակ անոնց կանվանեն մանուկներ, որոնք դեր գատնգեր են և ոչ թե գերագուր, բայց անցած է ժամանակ, և Կորինթոսի եկեղեցին դարձյալ մանուկի կարգավիճակի մեջ հայտնված է և մարմնավոր վիճակի մեջ է, քանի որ անոնց մեջ տեղի ունեցած բաժանումները չափազանց կմտահոգեին Պողոսը, որովհետև երբ հոգևոր միջավայրի մեջ բաժանում տեղի ունեցավ, ուրեմն չարն է, որ գործե այնտեղ։ Այդ մասին պարիսեցիներուն ասավ մեր Տերը, թե իր մեջ բաժնված ամեն մեկ տուն գործանման ենթակա է։ Մենք վերևը անդրադարձանք, որ Կորինթոսի եկեղեցու մեջ հարաճացած էին տարբեր խմբավորումներ, տարբեր անուններով, որոնք չէին բխեր քրիստոնեական վարդապետութենեն։ Առաքյալը անոնց կգրե, որ հիմա էլ չեմ գրնար ձեզի հետ խոսիլ որպես հոգևորներ, քանի որ մարմնավոր մարդոց պես կմտածեք։ Միթե Պողոսը, Աբողոսը, Կեփասը ձեզ նույն Քրիստոսի մասին չէին քարոզեր, ինչպես կրնակտուք բաժնվիլ մարդկային մտածումներու համացային։ Միթե Քրիստոսին կրնակ բաժնել, չէ որ անոր պատմությանը ամբողջական մնաց և չբաժնվեցավ մասերու։ Այդ մարդոց մեկը դնգած է, մույսը չրած է, բայց Աստված է, որ աջեցուցած է։ Պողոսը, Աբողոսը և Կեփասը միայն Աստուծո հոգևոր խոսքի մատուցողներն են, և ոչ թե խոսքի դերերը։ Ուրեմն, պետք է համախմբվել ոչ թե մարդոց շուրջ, այլ Աստուծո շուրջ, որը ասավ այդ խոսքերը։ Սիրեիներ, մենք կրնանք մտնել հանրային վարմը, և մեզի այնտեղ հրաբուրե սպասարգումը, որը կգիրագործվի որոշ մարդոց միջոցով, բայց այդ գազմագերբությունը ունի դեր, որը լավ գազմագերբած է այդ աշխատանքները և սպասարգումը։ Առաքյալները հոգևոր խոսքի սպասավորներն են, այդ խոսքի մատուցում են պետք է կող մնան զիրենք լսողները, որպեսի պարապանեն զաստված այդ սպասարգման համար։ Այդպիսի մեկ հոգևոր սեղանի գսպասարգ է մեր Սուրբ Պատարագը, որտեղ ամեն ոք գիտե իրեն ելիքը, հիանալի կմատուցվի պատարագը, բայց թեման Քրիստոսն է, իսկ թեման մեզ մատուցողը խորհրդակատար քահանան է։ Տուն հողի մեջ գդնգես մեր սերմը, մեկ ուրիշը գչրե այդ սերմը, իսկ հողեն գադարյալ բդուղ գել է,
այլ դեսքով եւ այդ ընողը աստված է հետեւաբար ամեն գադարյալ բանի յեդեւը կանգնած է ով աստված որ այդ գադարելիությունը մեզի գմադուցե պատկան մարդոց միջոցով քրիստոսի մարմինն ու արյունը մեզի գփոխանցե բադարակիչ կհանան բայց մեր ներսիտին իր զորությամբ գործե ինք աստված ուրեմն ամեն ինչի մեջ բարգ աստուծունն է ոչ թե աստվածը մեզի ներգայացնովին արաքյալը այս բարս բաները գուզե բացադրել Կորինթոսի եկեղեցու որը հայտնված է բաժանումներու մեջ Պողոս արաքյալը այս բաները բացադրելու ժամանակ մեկ հետաքրքիր միտք մը արդահայտած է իր նամակի մեջ ասելով ոչ մեկ բան չէ դնգողը ոչ ալ բան մնե չրողը այլ նա ով աջեցուց այս խոսքերը ամենևին չեն նսեմացներ ոչ Պողոսին ոչ ալ Աբողոսին ոչ ալ Կեպասին այլ արաքյալը գիգամենա ասել որ Քրիստոսի զինվորները բոլորը մեկ են նույնն են եւ նշանակություն չունի թե ով գքարոզե ով գմգրդե ով է որ բադարակ գմադուցե բայց իշխանությունն ու զորությունը աստուծմե է իրենք իրենց վարձ կգստանան ըստ իրենց ծառայության հավատարմության եկեղեցվո սպասավորները աստուծո գործագիտներն են իսկ հավատացյալ հոդը աստուծո այգին է մենք գիտենք որ Պողոսը չեր քարոզած այնտեղ որտեղ արդեն մեկ այլ արաքյալ թրած էր աստծո խոսքին հիմքը այլ ինքը քարոզած է այն վայրերում մեջ որտեղ լուր չեն ունեցած Քրիստոսի անունեն օրինակ հրոմի եկեղեցու հիմքը ինքը չթրավ բայց անոնցալ նամակ հրգած է Իսկ Կորինթոսի եկեղեցին իր ցերկով հիմնված է այդ պատճառով է որ գսե որ ինքը որպես հմուտ ճարդարապետ դրած է եկեղեցու հիմքը ըստ աստուծո շնորին բայց ուրիշը կարող է գառուցել այդ հիմքի վրա սակայն յուրաքանչյուր գառուցող դող զգուշ լա իր գառուցածեն որովհետև ոչ ոք չի գրնար այլ բան գառուցել քան Քրիստոսի դրած հիմքը Սիրեիներ գիտեսնեք թե Պողոս արաքյալը շատ հետաքրքիր գործիքներ կգործած է իր խոսքը ընդերցողին մտքին ու սրդին հասնելու երբեք չսեր թե ես դրի հիմքը այլ գսե Քրիստոսի դրած հիմքը չի գրնար փոխվիլ որևէ մեկու սխալ գառուցում են Հաջորդ բարբերության մեջ եւս գեղեցիկ օրինակ մը գբերե բացադրելու համար մարդոց իրենց հոգևոր կյանքի եւ անոր վարչադրության մասին ովքեր եկեղեցի են ներս գծարայեն եթե մեկը Քրիստոսի դրած հիմքի վրա գառուցե ոսկիով արծաթով թանկագեք քարերով պայտով խոդով եղեկով յուրաքանչյուրի կործը հայտնի գլա որովհետև Դադաստանի օրը այդ պիտի երևա ինչպես երևա քանի որ Դադաստանի ժամանակ գրագով պիտի փորձվին մարդու քորձերը եթե ոսկի է ու արծաթ է ու թանգարժեք քարերով են մարդու քորձերը ապա գրագը գստուքե եւ այդ քորձերը անշարժ կմնան եւ վարձ կստանան անոր դիմաց իսկ եթե մեկը գառուցած է քորձերը Եղեկեն, Պայդեն, բնականաբար գրագը պիտի լապե Պայդնու խոդը։ Վստահ եմ, որ դուք չափահաս եք հասկնալու, որ այս նյութերը փոխաբերական իմաստով գսե արաքյալը իր սովորության համաձայն խոսքը հասկնալի դարձնելու համար։ Բոլորս հալ գիտենք, որ եկեղեցին չեն գառուցեր ոսկի է կամ խոդ է, բայց նաև գիտենք, որ եկեղեցու մեջ ծառայություն կա, որը ոսկի է
ծառայություն գա, որ խոդի արժեք ունի, այս միտքն է, որ գարդահայտ է Արաքյալը այս տողերուն մեջ։ Հարց կուղե Արաքյալը ինչպես Գորենթոսին, այնպես էլ մեր օրյա եկեղեցիներուն։ Չեք գիտեր, որ դուք Աստուծո դաջարեք և Աստուծո հոգին կպնագի ձեր մեջ։ Միթե մեկը, և եթե մեկը Աստուծո դաջարը ապագանե, Աստված ալանոր պիտի ապագանե, որովհետև սուրբ է Աստուծո դաջարը, որը դուք եք։ Օրինակ, հեթանոսներու համար դաջար պարը յուրահատուկ հարկանքի արժանի էր, քանի որ անոնք կմտածեն, որ Աստված միայն այդ դաջարի մեջ կներգայանա մարդոց և միայն այնտեղ է, որ գլսե անոնց ձայնը։ Նույն վերաբերմունքը ունին նաև հրեաները դաջարի նկատմամբ, բայց որպեսզի մենք հասկնանք, թե արդյոք ճիշտ է հրեաներու և հեթանոսներու մոտեցումը դաջարի նկատմամբ, պետք է հիշենք Քրիստոսի հանդիպումը Սամարացի գնոջը, որում նսավ գուկա ժամանակ և արդեն իսկ եկած է, որ անոր հոգիով և ճշմարտությամբ պետք է երկրպակել, ոչ թե դեղով ու ժամանակով։ Անշուշտ եկեղեցին Աստծո դուն է, աղոտքի դուն է, բայց միակ դեղը չէ, որ Աստված ներկա է։ Մարդ Արարածը գրնա Աստուծո ծառայել ոչ միայն եկեղեցվոմ մեջ, այլ նաև իր սրդի մեջ, իր աշխատանքային վայրը, փողոցի մեջ և ամեն ուր։ Ամպոպելով իր խոսքերը Արաքյալը գսե, որ ոչ ոք ինքզինք թող չխապե, եթե մեկը կգարձե, որ ինքի իմաստուն է այս աշխարի մեջ, թող հիմարը լա, որպեսի իմաստուն դառնա, քանի որ այս աշխարի իմաստությունը հիմարություն է Աստծո առջև։ Հատկապես ոս Արաքյալը գճանա այս մասին մարդոց բացադրել և համոզել, որ մարդկային իմաստությունը ոչինչ է Աստվածայինին առջև։ Գիտեք ինչու, որովհետև Աստուծո դված շնորը սկալի է Բողոսի վրա, քանի որ նա սկիզբեն գհալաձեր Քրիստոսի եկեղեցին չափազանց քրաքետ և աշխարի իմաստության պլեցված, բայց երբ հանդիպեցավ Քրիստոսին, չկարողացավ անոր մեկ հարցին պատասխանել, թե ինչու զիս կհալածես Բողոս։ Բողոսին այն ժամանակ կթվար, թե ինքը լավակույն ծառայությունը կմատուցե Աստուծո։ Աստված անոր չվաճեց իր այդ արարքին համար, այլ ասավ, որ քեզի համար դժվար գլա Աստուծո խոսքին հագարագիլ։ Սա է պատճառը, որ Բողոսը չանք չի խնայեր, որպեսի սկացածը փոխանցե իրենց իսկ բրկության համար Քրիստոսի խաչելությունն ու հարությունը բահելով իր քարոզի առանցքին մեջ։ Նամակի այս հատվածը գավարդվի մեկ գեղեցիկ մտքով, որ մխիթարություն է նաև մեզի համար, որը գսե մարդոցմե ոչ ոք չբարձենա, որովհետև ծերն է ամեն ինչ, թե Բողոսը, թե Աբողոսը, թե Գեպասը, թե աշխարը, թե գյանքը, թե մահը, թե այն բաները, որ գան և թե ըլլալիքները, ամեն ինչը ծերն է, դու Քրիստոսին եք, իսկ Քրիստոս Աստծուն է։ Բողոսը ամեն ինչ տեսավ գյանքի մեջ, թե իմաստություն, թե քիդություն, թե ծառայություն, բայց ի վերջո եկավ այն եզրահանգման, որ ինքը Քրիստոսինն է, իսկ Քրիստոս Աստծուն է։ Ուրիշ իրականություն և ճշմարտություն չկա աշխարի վրա։ Սիրեիներ, մենք կրնանք հարկանքով վերաբերիլ մեր հոգևոր սպասավորներու նկատմամբ, բայց երբեք չմոռնանք, որ Քրիստոսն է ամեն բանի սկիզբն ու ավարտը, անով սկսավ ամեն բան և անով ալ ավարտվելու է։ Այս նամակը գրված է 2000 տարի առաջ, միտե գործընծուցած է իր վաղեմությունն ու այժմ միականությունը։ Եվ այսօր մենք նույն խնդրի առջև չենք կանգնած, թե անհատներ, թե եկեղեցի և թե պետություն
եւ ինչու՞ չէ նաեւ ամբողջ աշխարհ։ Տարը տարին կփոխանցե, սերունդը սերունդին կփոխանցե, եւ այդպես կշարունակենք ապրիլ մեղքի մեջ, եւ Աստված կշարունակե համբերել եւ սպասել մեր աբաշխարությանը, մինչեւ դերոջ օրը կհասնի։ Գրգնենք մեր այսօրվա վերցուցած տասի գլխավոր միտքը։ Մենք առայժմ հնարավորություն ունենք չերմանալու Քրիստոսի սիրո գրագեն, ինչպես որ ինքը գամենար, որ այդ գրագը արագ բռնգվի, բայց գուկա ժամանակ, որ այդ հնարավորությունը գավարդվի, եւ մենք մեր անդարբերության պատճառով գայրինք այդ գրագեն Թադաստանի ժամանակ։ Շատ կարևոր դասեր տվավ մեզի Պողոս Արաքյալը իր այս նամակի փոխանցագությամբ։ Ավարտենք այստեղ մեր սերդողությունը, յուրացնենք այս նյութը, որը ամբողջովին մեր մասին է եւ մեզի ուղված է նաեւ այս նամակը։ Երանելի է այն մարդը, որ ամպարիշներու խորհրդով չի շարժիր, մեղավորներու ճանապարհին ոտք չի դներ եւ հանցագործներու հետ համախոհ չլար, այլ հաջույք կստանա դիրոջ օրենքներեն եւ գիշեր ցերեկ գխորի անոր պատվիրաններու մասին։ Նա նման է ճյուրերու հոսանքի վրա դնգված ծարի, որ իր բդուղը ժամանակին գուտա, իսկ անոր դերևը չի տապվիր, ու ամեն բան ինչ ալ որ ընե գահաչովի անոր ամեն։ Սաղմոս 1։ Այդքան այսօրվա համար, թեման շատ զավալուն էր եւ ես գործեմ 4-5 մասով ամպոպել ամբողջ նամակը եւ հուսամ որ գստացվի եւ դուք պետք եղածը գսորվիք նամակներեն եւ երբ որ նամակները սկսիք կարդալ, արդեն գիտեք թե խոսքը ինչի մասին է։ Գարշտատարմը պիտի առնեմ, որ մեր հետ պիտի կարտամ ձեր կոմենտները եւ ձեր զանգերը, եթե սելիկմը ունիք։